Գյումրիում լայնածավալ փողոցաշինական աշխատանքներ են։ Չին աշխատանքներն ամիսներ առաջ Գյումրու Կարագին առաջին կամ գյումրեցիներին առավել հայտնի գծի հետև կոչվող թաղամաս են հասել։ Ինչն էլ բնակիչների խոսքով հուսադրող էր։ Մենք ասենք վերջապես պարադը մեր տներով էլ հասնելու։ Բայց ոչ միայն պարադը չհասավ ու չանցավ իրենց փողոցով, եղածն էլ քանդվեց ու հիմա փողոցը անցնելուց արկածախնդրության պակաս չպետք է ունենաս, կամ էլ լեռնագնացություն է պետք ուսումնասիրել, թե հետիոտնի, թե բարորդների համար փողոցը իսկական գլխացավանք է։ Ես արդեն առանց չափազանցնելու 3 անգամ, ինչ ես ճանապարհը քանդվել է, 3-4 անգամ արդեն աշխատանքներ եմ իրականացրել մեքենաները վերականգնելու համար։ Եթե ցիվիլիզացիա լիներ այս երկրում, կարգու կանոն լիներ, ես արդեն կսկսեի հեշտով դատականացիաններով հայդերը ներկայացնել ու պահանջել ինձ տված վնասների մասին։ Յանդիկ զանգուդանք չի կա, շտաբօգնություն զանգուդանք չի կա, սպիս հնարավոր չէ։ Թաղում էին կոմով կվրծնենք, արդեն կտանի կիրովագանի կոմով, սելեկցիոնով մերելը կվրծնենք, ես կոմով ինչ վրծնենք, սպես հնարավոր է մերելը, գյորբագյոր կեղնի, տեղաշաշ կեղնի։ Վերցերին գործը, իրանցով էին, քանդին հեշմար չի գա մոդենը, անցան մյուսներին, այդպես շարունակությամբ սաղ քաղաքը քանդին ու թողեցին կնացին։ Բողոքում են նաև կրտսեր սերնդի ներկայացուցիչները, դպրոց մանկապարտեզ պարապմունքի տանող ճանապարհը անտանելի է, իրենց էլ տեղ չի մնացել խաղալու։ Ես երկու կամ պապիտուն դուս գելնեմ, խաղալու տեղ չկա, սաղ ցեխու ջուր է։ Երեխեքը մանկապարտեզ երթելուց կեսերից հետ ցեխին, դպրոցը նմանապես։ Բնակիչների պնդմամբ քանդել են եղած ասֆալտի շերտը, հետո 5 հարապատ փողոցի քարերն են տարել ու թաղամասին կանգնեցրել փաստի առաջ, անձրևին ցեղ շոգին էլ փոշի։ Սա փողոցի վիճակն է վերջին ամիսների ընթացքում, նշում են թաղամասի բնակիչները։ Ուղղակի խնդիրը այն է, որ եթե նմանատիպ հարցեր էր ծագելու, չէին կարող նախապես պայմանավորվել ջրմուղի հետ, եթե կար աշխատանք, քչի շատից համեմատաբար բարելավված ճանապարհ էր, ճանապարհը միշտ քանդել է։ Մենք այսպես ասած յոլակը գնայինք այդ ճանապարով։ Իսկ քարերը քաղաքապետարանը հավաքեց կամազներով, տարան, պրծան, կան կտվեցին, էլ աշխատանք չկանիգե, ամեկը եկան տարան, ու դրանից հետո էլ չկա գույնը, հա, այս քարերը մնար, ավելի լավ է։ Շին աշխատանքներն ինչու, ինչ խնդրի պատճառով են դադարել, հարցին տարածքից քիչ հեռու գտնվող շինարարը պատասխանեց։ Մեզի ժամկետ տված է խոսքի մինչև նոեմբեր, հիմա իրանցի շկորն է, մենք որտեղ կորս կենենք, նոեմբերին մենք ուլիցը իրաց կհանձնենք, սա քանդել ենք, մի քանդես պետք է որ սարկես, չէ՞, առաս քանդել ինչ սարկես։ Իրենք տրված ժամկետում կտեղավորվեն, բայց այլ խնդիր էլ կա ճրագծերի անցկացման հետ կապված, չեն կարող նույն փողոցը մի քանի անգամ ասֆալտապատել։ Միստեղ պետք է կտրուբակ դեմ, մենք շիբինը տնենք կան քանդեն կեղն դիք։ Այսօր լրատվականը փորձեց կապ հաստատել ճրագծերի անցկացման պատասխանատուների հետ։ Սկզբից Վիոլիա ջուր։ Դպրոցի դիմացի մասով ճրագից անցկացվելու է, բայց մենք դրա հետ կապ չունենք, այդ KfW բանկի ֆինանսավորմամբ իրականացված ծրագրով է արվելու, մենք պատվիրատու չենք, պատվիրատուն ճարային կոմիտեն է, շինարարն է Տարոժնիկներ։ Կապ հաստատեցինք ճարային կոմիտեի ներկայացուցիչների հետ։ Բարև ձեզ։ Խնդրի մասին լսելուց հետո պատասխանեցին։ Կոճշտամ էլի ինչ խնդիր է։ Հետո նաև ճշտեցին։ Տարածքային հիմնադրամն է, հա, աշխատում դրա հետ։ Հաջորդ զանգը Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամ էր։ Հնարավոր է 1 ժամ սպասել, ես մեր մասով մեկնաբանությունը ձեզ ուղարկեմ, հա, եթե ունենք մեկնաբանություն եւ եթե մեր ծրագրերի շրջանակում։ Որձվեց Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը կապ չունի փողոցաշինության տվյալ հատվածի հետ։ Ուղորդեցին կապվել Դորոժնիկ ՍՊ-ի ջրամատակարարման համակարգի վերականգնման շինարարական աշխատանքների ծրագրի ղեկավար Գագիկ Կարապետյանի հետ։ Բնակիչները բողոքում են, թե մոտավորապես ասեն երբանից ասրես կարը։ Եթե մեզ առաջնահերթություն էին տվել այդ փողոցը, թե սրես կան չանեին, ոչ թե մենք ջրագիծը կցեինք վերջացնենք։ Ժամանակացույց ունենք, ժամանակացույցի մեջ ենք, ինքը հրատապների տակ է, այս մոտ օրերս դա սկսվելու է պլանավորված է։ Եվ մենք ասենք օգոստոսի 1-ը։ Օգոստոսի 1։ Սա պայմանական նոր լույս է թունելի վերջում, իսկ բնակիչները փոշու ու քանդված ճանապարհների մյուս կողմում կսպասեն խոստումների իրագործմանը եւ այդքան բաղձալի ասֆալտապատ ու բարելավված փողոցին։ Հրաչ Սահակյան, Խանհովանիսյան, այսօր։